Ղրգիստանում հետընտրական արտառոց վիճակ է, որը նույնիսկ այս երկրի համար է շոկային։ Խորթանի ընտրությունից անցել է 3 օր, բայց մինչև հիմա քվեները հաշվված չեն։ Պաշտպանության նախարարը ուղիղ եթերում քննադատել է հաշվման ավտոմատ համակարգի խափանումը։ Նախագահը փորձել է հังստացնել բոլորին, ասելով, որ խափանման պատճառը միայն տեխնիկական է։ ԿՀ-ն հայտարարեց, թե իրենց կայքի վրա կիբերհարձակում է եղել միանգամից 20 երկրից, բայց երկրի ղեկավարությունը հերքեց սա, ցխալվել է ԿՀ աշխատակիցը։ Մենք մégaword-ներին պատասխանատվության կենթարկենք։ Հիմա ազգային անվտանգության պետկոմիտեն ստուգում է ԿՀ մասնագետը կապունի որոշանցած այդ պայմանագրվել էր որոշ ուժերի հետ ցույցերի համար առից ծեղցելու նպատակով։ Ցուցարը Ղրղստանում ཐապեն հավաքում ճիշտ ինչպես 1 տարի առաջ այս երկրում 1 տարի առաջ են խորհրդարան ընտրել։ Քվիարության արդյունքն անդիմությունը չընդունեց, դուրս եկավ փողոց, քաղաքը հրաժարական տվեց եւ հիմա նորից ընտրություններ, նորից ցույցեր։ Անդիմությունը հիմա եւս հայտարարում է, որ չի ընդունել սկանդալային հաշվարկով արդյունքը, մանավանդ որ այդ ընթացքում ավելացել է իշխող կուսակցության օկտին քվիաթերտիկների թիվը։ Հիմա քվեները հաշվում են зерքով ու սրան եւս անդիմությունը համաձայն չէ պահանջում են նոր ընտրություններ Յունաստանի ու աշխարհի պարտոնորի դիտորդները չդopushtile։ Մեծ մեր գործընկերներին ցույց են տվել հետևել зерկով հաշվարկին։ Փակ դռների հետևում հայտնի չէ ինչ է արվում քվյաթերթիկների հետ։ Այս ընտրությունները սկանդալով էլ սկսվել է ինքավիարությունից 48 ժամ առաջ նախագահայան հայտարարել է որ ձերփակել են 15 մարտի, որոնց պետական հեղաշրջում էին պատրաստում։ Պետական հեղաշրջումների փորձերը, ընտրությունները ղրգեստանում այնքան հաճախ են լինում, որ ղրգձները པարզապես հոգնել են։ Դիտորդները հայտարարեցին արձանագրվել է ընտր մասնակցության ծածեր ցուցանիշ Անի Ավետյան Ժամել Հրատվական